Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Այսօր, այս փոթորկոտ ժամանակների խաչմերուկում մեր հայրենիքը կանգնած է նոր փորձության առջև ու ինչպես Նեժդեհն էր ասում, ազատության համար մահացած ժողովուրդը անմահ է։ Սակայն այսօր, երբ կուռք են դարձել օտար նախագահները, իսկ մեր հավատը գնացել է դեսից դեն, հարցը մեկն է. կանք որպես ժողովուրդ, թե սպասում ենք նոր փրկչի։ Ինչպիսի դավեր են նյութվում Հայաստանի թիկունքում։ Իսրայել-Ադրբեջան բարեկամությունը ինչ նոր ցեղասպանություն է պլանավորում եւ ինչպես պետք է դուրս գալ այս օրհասական ողբերգությունից։ Խոսելու եմ հայագետ Լիա Ավետիսյանի հետ։ Սա չի թողնում։ Մոտը բռնում է, ասում է, քեզ խելոք բայ։ Այն կողմից պարսիկը, այն կողմից ռուսը հասկում են, որ ակած թուրքի մտքովը չանցնի մտնելը։ Եկավ բռնեց։ Այսինքն ուզում եք ասել, որ Ալիևը այլևս չի համարձակվի Հայաստանի վրա հարձակվել։ Չի ցավոտ տանեմ, չէ։ Ինչ որ կատարվում է այստեղ, Իսրայելի ախոժակով է արվում։ Այն ինչը որ անում է Ադրբեջանը, իր համար չի անում։ Նա կամակատարն է Իսրայելի։ Իսրայելը ուզում է այստեղ հիմնավորվի, որպեսզի խոցի Իրանը։ Ինչ վտանգներով է հղի տարածաշրջանը։ Դրա համար է այդպես արված, որ մենք հանգիստ չունենանք։ Թուրքիա եւ Ադրբեջան։ Չի լինի, արեք, չի լինի օգուտ մատաղ, որ այսքան քրտնաջան աշխատանքով իրանք ուզում են մեզ վերացնեն, չի ստացվի, որովհետև կա Աստված։ Բարև ձեզ, Տիկին Ավետիսյան։ Շատ բարև ձեզ։ Հոգաչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ այսօր իմ հյուրն եք։ Շատ պետք սիրով եմ գալիս քեզ մոտ Արեգ ջան, դու ապրես։ Դուք նմանապես։ Հետաքրքիր թեմաներից ենք խոսելու, արդիական, թե ինչպիսի օրերի միջով ենք անցնում այսօր, ինչ ահավոր վտանգներ են կախված Հայաստանի վրա եւ որոնք են հիմնականում այն ժողովուրդները, որոնք այսպես ասած ընկել են հայ ժողովրդի եւ հայոց պետականության հետևից։ Միանգամից ուզում եմ հարցս հետեւյալ ձևով ձևակերպել։ Ինչու է այսօր Իրանը այս պահին հորդորում Ադրբեջանին արագացնել խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ինչ վախեր ունի Թեհրանը Բաքվից։ Թեհրանը Բաքվից ոչ մի վախ չունի։ Թեհրանը շատ լավ գիտի, որ Բաքուն Իրանից ոչ մի բան չի ներկայացնում, մանավանդ հիմա, որ Ռուսաստանը թքած ունի վարան։ Դա ուրիշ բան է, ուրիշ պատմություն է։ Այսինքն ես քեզ ուզում եմ ասեմ, որ հասկանում եմ, որ վախեցած ժողովրդին քշաքշանելը հեշտ է։ Բայց երբ որ ժողովուրդը գիտի, որ դες բան չկա, ինքը իր որոշումը հանգիստ սրտով է կայացնում, ինքը ճիշտ է պլանավորում իր ապագան։ Եվ ես բոլորին ուզում եմ խնդրեմ չվախենան, իրանց չկորցնեն, իմանան, որ ոչ մի այսօր վտանգ չկա։ Այսօր որ եկել էր Լավրովը եւ ստորագրել էր պայմանագիր հյուպատոսություն բացելու Սյունիքում, դա նշանակում է, որ այն կողմից պարսիկը, այն կողմից ռուսը հասկում են, որ ակած թուրքի մտքովը չանցնի մտնելը։ Հայերը թող հանգիստ լինեն, հայերը թող իրանց կյանքը պլանավորեն, թող չքորեն այս անտեր սմարթֆոնները, թող գիտելիք ձեռք բերեն։ Այսինքն ուզում եք ասել, որ Ալիևը այլևս չի համարձակվի Հայաստանի վրա հարձակվել։ Չէ, ցավոտ տանեմ, չէ։ Տես, այսօր 4 եվրոպական երկիր, որոնք միշտ պրոիսրայելական էին, որովհետև 4-ն էլ իրանցից է բաղկացած։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Գերմանիան եւ Շվեդիան։ Մեկին ասեցին ստոպ Իսրայել, վերջացրու Գազայի պաշարումը։ Յո, այդ ո՞նց եղավ։ Այդ ո՞նց եղավ։ 62000 երեխա է սպանվել, 62000 երեխա։
Երեխաներին ռմբակոծումից հետո վիրավոր երեխաներին, երբ որ վիրահատում են այնտեղ, անեստեզիկ միջոցներ չկան ցավազրկող։ Պուջուր երեխեքը առանց ցավազրկման ենթարկվում են վիրահատության։ Աշխարհի ամեն կտանք ինչ հնարավոր է, այդ ժողովրդի գլխին բերեցին։ Ու ես կարծում եմ սրա վերջը չկա, որովհետև Տրամպը Օքսֆորդի բանը ֆինանսավորումը հանեց, որովհետև Պաղեստինի վերաբերյալը տեղ ընդվզում կար, բոլոր բուհերինը, բազմաթիվ ԶԼՄ-ներինը, ով միածպտուն հանեց Պաղեստինի օգտին, всё ֆինանսավորումից կտրվեց։ Էդ ինչ եղավ եվրոպացիները մեկ էլ խիղճը հիշեցին։ Իսկ եթե եվրոպացիները իրանք նույնիսկ սաստեցին Իսրայելին, թե բան կանենք, սանկցիայի տակ մենք քեզ կդնենք։ Էդ ինչ եղավ։ Ինչ եղավ։ Այն եղավ, որ արդեն իրանք հասկացան, որ իրանց ներսում ժողովրդական շարժում է բարձրանում, որովհետև ժողովուրդը հասկացել է, որ ամենտեղ նստած են իշխանության ղեկին սիոնիստները։ Ժողովրդի հանգամանքը ուզես, չուզես, ի վերջո պետք է հաշվի առնես։ Վերադառնանք մեր տարածաշրջան։ Ինչ վտանգներով է հղի տարածաշրջանը։ Ու ես ինչու հերվից սկսեցի, ջանես, որովհետև ինչ որ կատարվում է այստեղ, Իսրայելի ախոժակով է արվում։ Իսրայելը շատ զբաղված է ու շատ նեղված է։ Շատ նեղված ընդհանրապես այդ Եվրեո միությունը։ Այս կյանքից նեղված է։ Չէ, ինքնանք նեղված են բանից, որ Մակրոնն ու Պուտինը պայմանավորվել են Եվրամիությունը շանտեղ չդնել, այդ Ուկրաինայի հարցը լուծել։ Տես, տարածաշրջանում էր ինչպիսի վիճակում է։ Այն ինչը որ անում է Ադրբեջանը, իր համար չի անում։ Նա կամակատարն է Իսրայելի։ Իսրայելը ուզում է այստեղ հիմնավորվի, որպեսզի խոցի Իրանը։ Իրանը Միացյալ Նահանգների հետ արդեն բանակցել է, իրանք մոտենում են ինչ որ հարցի լուծմանը, պայմանագրային հարաբերությունների։ Իսրայելին արդեն չեն թողնում այդքան ժողովրդի ասած հաբրգել։ Չի կարելի, չափը անցել է։ Չափը անցել է։ Իրանց ղեկավարը քրեական մի քանի հոդվածի տակ է։ Եվ ոչ միայն ինքն, Եվրամիության այդ հանձնակատարը Ուրսուլա ֆոն դեր Լայենը էլի քրեական հոդվածների տակ է։ Բոլորը հանցագործներով հավաքվել են ու ձև են տալիս, որ իրանք եվրոպացի են, իրանք եվրոպացի չեն։ Այդ ընդամենը ձևականություն է, Եվրոպան ուրիշ է, իրանք ներկայացնելով Եվրոպան, Եվրոպայի հետ աղերս չունեն։ Ալիևը չափերը չի անցել։ Դե Ալիևը, հիմա ինչ ես ուզում, թուրքի լամուկա, ինչ ես ուզում։ Ալիևը։ Բայց երբ որ Գերմանիայի կանցլերն է այդպես իրան պահում, հա, դա ամոթ է։ Երբ որ Ֆրանսիայի, հրաշալի Ֆրանսիայի նախագահան մի քանի տարօրինակ գործարքների մեջ է, ամոթ է։ Ինչ եզրակացություն կարող եք անել Էրդողանի եւ Մակրոնի այդ հանդիպումից։ Ուրեմն Էրդողանը մուսուլման է։ Ինքը բան է, լավ մուսուլման է, որովհետեւ մինչեւ իր գալը իշխանության Թուրքիան բան էր կրոնից դուրս երկիր էր։ Քեմալը այդպես է ստեղծել Թուրքիան։ Կրոնից դուրս լինի։ Հիմա սա իրան պահում է փաշայի պես։ Հիմա երբ որ ինքը տեսնում է սեռական շեղումներով մարդու, իրան վերաբերվում է որպես ներքինի։ Մակրոնին տեսնում է, ինքը գիտի Մակրոնը ինչ է, իր այն սիրած տղու անունն էլ գիտի, ամեն ինչ գիտի, հետախուզություն ունի մարդը։ Ու Մակրոնը գալիս է որպես հավասարի հետ, ուզում է խոսի, ուզում է իրան ձեռքով բարևի։ Սա չի թողնում։ Մարդը բռնում է, ասում է, քեզ խելոք պահի։
Մունդար մարդ է, բայց տվյալ դեպքում ինքը ճիշտ է։ Ինչ որ ճիշտ է, պետք է ասենք։ Իսրայել-Ադրբեջան կապը միշտ շատ ուժեղ էր։ Իսրայելի համալսարանն տալիս բարձրագույն կրթություն Բաքվում, ինչպես մեզ մոտ ամերիկյան համալսարանը։ Հեռախոսային կապը Իսրայելին է պատկանում։ Կարևոր սոցիոլոգիային եւ քաղաքականությանը վերաբերող կառույցները Իսրայելի կողմից են ստեղծված եւ ջհուդներն են ղեկավարում։ Թուրքը ինքը ադրբեջանցին չի կարող ղեկավարել։ Ինքը ձևի համար կարող է ղեկավարել, բայց մի հատ կողքից պետք է աշխատող տեղակալ ունենա, հատել ջհուդն է անում իշահս Իսրայելի։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ ուսմունքը հուդազուների հետևյալն է ասում, որ մարդը մենակ հուդազու ջհուդն է, մնացածը գոյ են, մարդ չեն եւ ծնված են, սարքած են, որպեսզի իրանք սպասարկեն ջհուդ հուդազուին։ Դա իրանց ուսմունքն է։ Ես չեմ ասում, իրանց մոտ այդպես գրված է Թալմուդում։ Այսինքն ով ջհուդ հուդազու չի, մարդ չի, եւ ուստի իրանց ուսմունքը ասում է, եթե քեզանից գոյը վերցրել է փող, դու պարտավոր ես այնպես անել, որ փողը հետ բերես եւ պատժես։ Եթե դու վերցրել ես գոյից փող, լավ ես արել։ Հիմա Ալիևը գոյ է։ Բա ի՞նչ է։ Ալիևն էլ է գոյ, Տրամպն էլ է գոյ, Մակրոնն էլ է գոյ, սա գոյ է։ Իրանց ուսմունքը գիտես ինչ է ասում է իրանցից լավագույնին սպանի։ Իսրայելը առանց հեռանկարի զենք է վաճառել Ալիևին։ Փողի մոնատ։ Վաճառում է զենքը, եկի կարեք, փող տվեք առեք։ Ադրբեջանին զենք վաճառելով Իսրայելը դա ուղղակի ռազմական առևտուր է, թե անուղղակի մասնակցում է Իսրայելը հայ ժողովրդի նոր ցեղասպանությանը։ Այո, իհարկե, իր ցանկությունն է, իր երազանքն է, այդ իր ուսմունքի մեջ մտնում է, լավագույններին սպանի, դրա մեջ առաջի հերթին հայերին նկատի ունեն։ Իրանք հայերից մրսած են, վախեցած են, գիտեն, որ մրցակից չեն, եթե թողնեն հայերին հանգիստ, շատ լավ գիտեն, Լորենս Արաբացին ասել է, իրանց զավակն է, իրանց տղեն ասել է, որ հա իմ ժողովուրդն էլ ունի խելացի մարդիկ, փիլիսոփաներ, բայց հայերի հետ համեմատելու չի ջհուդը։ Ասել է, իսկ ուսմունքի մեջ գրած է լավագույններից սպանի, պожалуйста։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ այսքան քրտնաջան աշխատանքով իրանք ուզում են մեզ վերացնեն, չի ստացվի, որովհետև կա Աստված։ Աստված սերը, մենք ենք Աստծու զավակները եւ Աստված մեզ տիրություն կանի։ Ուղղակի մենք պետք է խելք ունենանք, պետք է իրար հանդեպ սիրով լինենք ու պետք է գրակետ լինենք։ Այսօր մի հատ լավ աղջիկ եկավ մոտս առաջի անգամ պարապելու։ Եկավ ուրիշ դեմքով։ Ընդամենը մենք 1.5 ժամ պարապեցինք։ Պայծառ սիրուն աղջիկ դուրս եկավ մոտիցս։ Որովհետև մարդու հոգին եւ ուղեղը արթնացավ։ Այն օրը սրճարանում նստած է, կողքի սեղանին 2 պապիկ են նստած։ Այնց գեշ պապիկներ էին ճմրթած երեսներով։ Ես նայեցի, ասում դուք իրարից խռովեք, ասում չէ։ Ասում բա ինչի իրար հետ չեք խոսում, հեռախոսի մեջ են։ Ասում դե 50 տարվա ընկեր ենք, ինչ խոսենք։ Մանավանդ որ 50 տարվա ընկեր եք։ Մի քիչ հետները զրուցեցի։ Երեսները բացվեց։ Սիրուն տղամարդիկ էին։ Շատ գիտես, բանա ընդամենը հերիքա մի հատ կոճակ կա ամեն մարդու վրա։ Այդ կոճակը այդ մարդը գիտի իր տեղը։ Սեղմի ու ինքը կարտնանա, կդառնա երջանիկ մարդ։ Դրա համար ինչ է պետք։ Սովորել։ Օրինակ, ես քեզ ասեմ։ Օրինակ,
Կոմիտասը գնացել էր Սևանի ավազանը իր ընկերոջ տերտերի մոտ երկեր գրի առնելու։ Գնաց ում դիմեց, ասեց երկեք ես գրի առնեմ, ասեց ինչ է, հավես չկա, ինքն էլ նեղացավ, ասեց վաղը հետ եմ գնում։ Քնեց։ Առավոտ լուսո մեկ էլ լսեց դաշտից հորովելի ձայն։ Հետո լսեց մայրիկը երեխային կաթա տալիս ու երգում է։ Հետո լսեց հաց թուխնա, հացը թխում ու երգում է։ Ու պարզվեց, որ ամեն զբաղմունք իր երգը ունի, ամեն երգ օրհնություն է։ Երբ որ դու գործը անում ես երգելով, գործդ լավ է ստացվում ու դու երջանիկ ես, երբ որ դու երջանիկ ես, գործիդ արդյունքն էլ լավն է։ Դժվար չի, չէ՞։ Մեր աղջիկները հարթուկ անում են, թող քթի տակ երգեն։ Ճաշիկ սարքում են, թող քթի տակ երգեն, թող բարձր երգեն։ Երգը լավ բան է, զրույցը լավ բան է, կատակը լավ բան է, ընդհանրապես լավ լինելը լավ բան է։ Առհասարակ։ Հա։ Առավել ևս, երբ մենք այդ ամենը ունենք, երբ մենք դրա միջով անցել ենք, հազարամյակներ ժառանգել ենք եւ ամեն ինչ ունենք երգերի տեսքով մշակված տարատեսակ ու բազմահազար հեքիաթների տեսքով, գիր ու գրականության տեսքով։ Գիտես Արեգ ջան, եւ ոչ միայն մեր հեքիաթները, ուրիշների հեքիաթները որ կարդում ես, ճանաչում ես, որ հայկական է։ Հայկականի էությունը շատ հասկացվում, օրինակ հազար ու մի գիշերը հրաշալի շար է, չէ, հեքիաթների առաբական, բայց այդտեղից զռում է հայկականությունը։ Հերոսների անուններն են փոխված բազմապես։ Նու հերոսների անունները, հա, հետո այդ խալիֆների պաշտոնները բան, բայց հայկական են։ Տեղայնացված է։ Հա, պատմողը հայր։ Այդ հետաքրքիր է շատ բաներ կան, օրինակ հիմա այս գրքի վրա որ աշխատում եմ, վերցրել եմ դերձակի բառապաշարը գրի եմ առնում։ Ինչքան դերձակի հետ կապված, թելու ասեղա, մակրատու կանոնա եւ հագուստի տեսակները գրի եմ առնում։ Հիմա գրեցի խալաթ, կանգնեցի։ Խալաթի ծագումը չեմ հասկանում, որտեղի է։ Արաբական չէ։ Նայում եմ, չկա։ Հետո հիշեցի, որ սասունցի եղբայրները գնացել են խլատ քաղաք։ Ասում կարող է խլատն է։ Հիմա իմ ընկերներից մեկը մի հրաշալի հայագետ Հովանեսը եկավ ինձ մոտ հյուր, իր հետ կիսվեցի։ Ասում է, վայ ես քո ցավը տանեմ։ Ու երգեց երգ։ Խալաթ է երգվում, բայց բնական է, որ հասկացվում է, որ քաղաքի մասին է։ Ասում է, ես էլ չէի հասկանում, ինչ կապ ունի խալաթը այս երգի հետ։ Եկավ բռնեց։ Երբ որ բան ես անում, փնտրում ես գտնվում է։ Ուրեմն ես քեզ ասեմ դերձակի, բառապաշարի 95%-ը հայերեն է։ Ճարտարապետի բառապաշարի 100%-ը հայերեն է։ Եվ այլն։ Մենք այս աշխարհը ստեղծել ենք, դրել ենք պատրաստի, եւ երբ որ նայում ես եվրոպական բոլոր քաղաքները 1200 տարից հետո են ստեղծվել։ Հա, Իտալիա, Գերմանիա, բանը 12-րդ դարերին որպես քաղաք սկսել է գործել եւ ծաղկունք ապրել, որտեղ արհեստներ կան, որտեղ արևտուր կա եւ այլն։ Ոչ թե պեղումներ, հա, որ Պոմպեայում բանը կյանք ա եղել։ Հիմա 12-րդ դար։ Այսինքն անին, որտեղ կար 1000 եկեղեցի։ 1000 եկեղեցի փողոցում ամեն փողոցում եկեղեցի չկա։ Ուրեմն ինչքան հսկայական էր անին, եթե 1000 եկեղեցի ուներ։ Ուրեմն ինչքան զարգացած քաղաքներ էին։ Ուրեմն
Հովանին քաղաք չէր, թագավորություն էր։ Ուրեմն այնտեղից դուրս եկած ես շատ եմ աղբյուրներ տեսել, որ Լեհաստանի թագավորնական չէ, անի բնակիչներին իր մոտ, Լիտվայի թագավորնական չէ։ Ու 12-րդ դարում, երբ որ գնացել են, սկսվել է շինարարություն, սկսվել են արհեստներ, ու սկսվել է վերածնունդ, Արեգ ջան։ Վերածնունդը դա հին Ռոմի վերածնունդը չէր։ Հայաստանից է սկսվել։ Հայերից է սկսվել, հայրենազուրկ հայերից։ Շատ ցավալի է այն տարածքից, որտեղ ապրել են հայերը, այսօր որտեղ է գտնվում։ Շատ ցավալի է, երբ հայկական հողերի վրա երկու պետություն է ձևավորվել՝ Թուրքիա եւ Ադրբեջան։ Չի լինի, Արեգ, չի լինի օգուտ մատաղ։ Չի լինի, ես քեզ ասում եմ։ Բարգավաճում են տիկին լիա։ Ինչ, նախ այսօր է բարգավաճում Թուրքիան, ես ասել եմ։ Տնտեսական 1970 թվականին Թուրքիան ամենաաղքատ երկրներից էր Ասիայի։ Հələ մի դար չի անցել։ Պետք է Սովետը քանդեին, որպեսզի Թուրքիան բարգավաճող երկիր դառնար, որպեսզի մեր հաստոցները յուղովրեն գնան Թուրքիա, որ ինքը սկսի մայկատրուսիկ արտադրել, այն էլ գլխիկոր գնա առնի։ Սա քաղաքական խաղեր են։ Ում ձեռքով է արվում դա։ Էն որ ֆաշիստները երեխեքին այդտեղ սովամահ են անում Գազայում։ Այդ դրանց ծրագիրն է։ Իրանք ֆաշիստ են։ Եթե երեխաները սովից մահանում են եւ ռմբակոծումից մահանում է այդքան երեխա, ուրեմն իրանք ֆաշիստ են։ Ուրեմն այս Եվրոպայի գլխին կանգնած մարդիկ եվրոպացի չեն, այդ հարուստ ժառանգությունը, որ մնաց Եվրոպայում, որ մենք սկսեցինք, իրանք էլ պահեցին, իրանց հետ կապ չունի։ Ուր է կորել այսօր առաջադեմ Եվրոպան, որ խոսում են բարձր մարդկային արժեքներից, խոսում են բարոյական կարևոր արժեքներից։ Մարդուց թանկ արժեք եւ բարձր արժեք առավել եւս փոքրիկ անմեղ երեխայից ո՞րն է։ Էլ ինչպես կարող են ամպագորգոր ճառեր ասել, երբ երեխաները սովից մահանում են, ռմբակոծության տակ են։ Ինչը կատարվեց նաև մեր հայրենիքում, Արցախում։ Ուր է այո, նույն բանն է։ Եվրոպային, արևմուտքին ուր էին։ Իրանք եթե հայի համբավ այդքան մեծ չլիներ, հա, հայությունը այդքան ուժեղ չլիներ դուրսը Սփյուռքում, նույն բանը կանեին Արցախում։ Ուղղակի չհանդգնեցին։ Ուղղակի ասեցին սոսպոս դուս եկեք։ Նույն բանը կանեին ինչ որ Գազայում են անում։ Իրանք մարդ չեն։ Իրանք ֆաշիստ են։ Ես չեմ չափազանցնում, որովհետև ֆաշիզմը դա է, երբ որ դու խտրականություն ես դնում տարբեր ազգերի եւ հավատքերի միջև եւ խտրականությանը ենթարկված մարդկանց կտանքների ես ենթարկում։ Քաղաքատեսության տեսակետից, հա, ստերկատիրությունը այն փուլներ, երբ կարողանում էին մարդու մարմնին տիրանալ ուրիշ մարդիկ, հա, բանին ճորտատիրության ժամանակ իր տանը եւ հողին էին տիրանում։ Կապիտալիզմի ժամանակ իր արդյունքի վրա էին տիրանում արտադրած։ Հիմա պոստմոդեռնի ժամանակ մտքին են տիրանում։ Մարդու միտքը կասեցնում են ամեն կերպ, երբ որ Facebook-ում վերցնում են եւ արգելափակում են որևէ մեկին, որովհետեւ ինչ որ բառեր է օգտագործել, հա, օրինակ COVID-ի ժամանակ COVID բառը օգտագործում են, արգելափակում էին։ Կամ հիմա վերցրու սիոնիստ բառը գրեք արգելափակեն։ Օրինակ ինձ դրա համար են հեռուստատեսությունում արգելափակել։ Այսինքն գնալով ավելի վտանգավոր է դառնում։ Վաղը արդեն մտածածդ եւ չարտասանածդ կուզեն արգելափակել։ Օրուելի գրքի պես
ամեն ինչը ենթակա կլինի ստուգման։ Արդեն խաղաղությունը պատերազմ է, պատերազմը սեր է եւ այլն, ամեն ինչ շուռ կտան։ Եվրոպայում հիմա այս գժերն են եկել իշխանության։ Այն ճրտիկը, որ բանը մանկաբարձ է, թե ինչ է այդ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ամոթը, իրան ո՞նց է կպահում։ Այն կիսագրագետը դառավ այդտեղ հանձնակատար, գիրք տպեց ծիծաղեց մեռան, այդ անգրագետ գրքից, այդ կայակալսի, եւ այլն։ Գերմանիայում նոր կառավարությունը հաստատեցին 9-ից 6-ը կանայք են, լավ էլի։ Ուրեմն всё տղամարդիկ բրծան Գերմանիայի, այդ ֆրիցները վերջացան։ Փաստորեն։ Բա, ու մենք պետք է մեր արժեքը զգալով չթուլանանք։ Մեր արժեքների վրա, եթե փորձենք ուշադրություն դարձնել, աչք գցել, հատկապես ինչից պետք է բռնենք եւ այդ թելը քաշելով ինչ ենք մենք ունենալու։ Խարիսխը որտեղ պետք է գցենք։ Խարիսխը մեր արժեհամակարգն է։ Ավելի կոնկրետ։ Արժեհամակարգը բաղկացած է 36 հիմնասյուներից։ Այսինքն 36 որ դնես մի հատ զվարթնոց տաճար կլինի։ Լեզունա, գիրնա, բանաստեղծական չափը, հայրենը, նվագարանը, պարը, արնամենտը, նախշը։ Եվ այսպես, ես այսպես 36 կետ, այսինքն հայը եթե ամեն մեկը գոնե մի քիչ ճանաչի, հասկանա, որ մենք ունենք 182 երաժշտական գործիք, են խաչ հարիվները բան չունեն, իրանց ազգի տեղ են ջհուդները, խարխի ջութակի վրա են նվագում, դվինի բաները երբ որ գտան պեղումների ժամանակ սուրճի բաժակները, վրա ջութակահար էր նկարած, 9-րդ դար, հլը գվարների, համացի, ստրադիվարի պետք է ծնվեն 1700-ական թվականներին։ Եվ այսպես բոլորը։ Հիմա գրում են, վայ ակարդեոնը հայնա բացահայտել, վայ ֆագոտը հայնա բացահայտել, բայց ինչը հայը չի բացահայտել։ Գիտես ոնց, Աստված մեզ շատ շնորհքեր ա տվել, ուղղակի նվեր ա տվել, ասելա տալիս եմ, ձեզ լինի, բայց օգտագործեք, չպետք է ծուլանանք, ամոթ ա, այդ նվերը ստանում ես ադամանդը, ու վերցնում ես սեղանի տակ ես դնում, որ ոտը չկաղա։ Փոխանակ սեղանը ճիշտ սարքես, որ չկաղա, այդ ադամանդն էլ օգտագործես ճիշտ, դու որպես քարկտիկ սեղանի ոտի տակ ես դնում։ Հիմա մեր ոգեշնչումն են խեղդել, զեղել, ինչ են արել։ Ծուլացրել են, սարքել են բոլորին ցինիկ։ Սախ մի հաշիվ ա, ով դե լավ է, ինչա հանու պագազին էլ հայեր, ես լիանա էլ է խոսում ա, էսա չէ։ Իսկ այսպես ապրելը, գիտես, գիտելիքով ապրելը շատ մեծ երջանկություն է, մեծ, երբ որ դու կարող ես քո արմատները իմանալով դրանցով հիանալ, չեմ ասում հպարտանալ, ուղղակի հիանալ, երջանիկ քեզ զգաս, երբ որ իմանաս, որ պարապետ բառը, որը շենքի վերևի գիծն է, կտուրի տակի, որ հայերեն է, պարապետ, պարն էլ գիծն է, մենք առանձին, երբ որ պարում են խաղա, պարագիծն է, հա, լեռնապարը եւ այլն, դա գիծն է, ամեն ինչը հայերեն է, աշխարհը հայերեն է, եթե մենք անգործ չնստենք, տվել է Աստված մեզ յուրաքանչյուրիս 80-90 տարի, երբ որ մենք ծույլ նստում ենք այսպես, ոնց որ վերցնենք
ամպուտացիա անենք կտոր, ստեղից 2 ժամ, այդտեղից մի ժամ, այդտեղից կես ժամ, օգտագործենք էլի։ Օգտագործենք, որ մեր կյանքը արդյունավետ լինի, որ աշխարհը երջանիկ ու գեղեցիկ լինի։ Այդ ժամանակ որտեղ կհայտնվի թշնամին։ Հետ Բայց փաստորեն թշնամին մեզ խանգարում է, չի թողնում։ Չէ, թշնամին մեզ շատ ավելի շատ հոգևոր եւ մտավոր ֆրոնտում է խանգարում, քան ֆիզիկապես, որովհետեւ ձեռնունայն ենք մնում։ Մենք չենք պայքարում։ Թշնամին է մեզ մեր արմատներից հեռացնում, թե մենք ուզում ենք հեռանալ մեր արմատներից ոչ միտումնավոր։ Չէ, ոչ թե ուզում ենք հեռանալ, այլ մենք գիտելիքի պակասի պատճառով կարծում ենք, որ չէ, այս մերը չի։ Գիտելիքի պակասն է։ Ալիևը այդքան գիտելիք է բաշխում, որ ադրբեջանական ժողովուրդը հասել է նման իրավիճակի։ Ինչ իրավիճակի է հասել ադրբեջանցին։ Պետությունը զարգանում է։ Ցավը տանը վերջացրու, հա։ Ռազմապես զարգացած է։ Չէ, ասեն։ Իրանք քասիպ մեռնում են։ Իրանց վիճակը լավը չի։ Պետք չի, հա, իրանց վիճակով հիանալ։ Եթե ինքը փող է դիզում նավթ վերավաճառելու վրա, իր նավթն էլ չի։ Դա ուրիշ բան է, բայց երկիրը չի բարգավաճում։ Պաշտպանված են անվտանգային առումով։ Երկրի Ով պետք է երկրի վրա հարձակվի։ Ինչու մենք չենք կարողանում մեր երկրի սահմանները անվտանգությունը լուծենք, խաղաղ ապրենք, ոչ թե ամեն օր անհանգստացած, թշնամի երկրի ղեկավարը մատ թափ տա, ինչու մենք չենք կարող մեր իրական բնական կենսագործունեության մեջ լինենք, ապրենք, աշխատենք, արարենք, ստեղծագործենք, թե դա է մեզ բաժին ընկել։ Լիներ խաղաղ մի երկիր, հա։ Ջանս։ Անկյուն, հա։ Հայաստանը այդպես են նկարել, որ հանգիստ չլինի։ Վերցրել են մի կողմից Թուրքին են նկարել, մի կողմից Ադրբեջան են մոգոնել, մի կողմից էլ են դալի-դուլի վրացուն։ Դրա համար այդպես արված, որ մենք հանգիստ չունենանք։ Ես պատմել եմ գո խաղը, ինչը ճապոներեն նշանակում է պետություն։ Մեզ նախորոք բլոկադայի մեջ են դրել։ Դե կարող եք յոլա գնացեք։ Տեսնենք դուք կապրեք թե չէ։ Կապրենք, ծավը տանեմ։ Այդքան խելացի ենք, հազարամյակներով անցած փորձով, ծանր իրավիճակների միջով անցած ու թրծված։ Մենք նորից ու նորից մտնում ենք այդ նույն ջուրը, թրջվում ու վերստին խելքի չենք գալիս։ Դա ինչի մասին է վկայում։ Դա գիտության մասին, որովհետև երբ որ մարդիկ նախընտրում են էժան բանանը գաղափարին, այդպես կլինի։ Երբ որ պատմությունը սեփական չգիտեն եւ ամեն քաղաքական գործիչ, որին խոսացնում են, ասում են օրինակը վերցրեք Իսրայելից։ Որ օրինակը երեխա սպանելու, այդ օրինակը վերցնենք Իսրայելից, թե Իսրայելի այս մի օրինակը պետքա պահել բարագույրի հետևը, իսկ այս մեկը ցույց տալ։ Այդպես էլ նոմա։ Դե եկեք ամեն գողին բերենք օրինակ, ամեն հանցագործին, ասենք, մինչև այդ պապային մամային սպանել ենք լավներ։ Իրանից օրինակ վերցրենք։ Չի կարելի, մեր բաները, քաղաքական գործիչները կամ շատ տհաս են, կամ թշնամու դրածուն են։ Օրինակ մեկը կա ասում է, եկեք օրենք ընդունենք, որ բանը ցեղասպանությունը արգելվի եւ դրա հերկումը բանը պատժվի։ Գիտես ինչի համար է այդ օրենքը։ Որ մենակ հայերի ցեղասպանությունը չեն գրելու։ Ուգանդայով, Սումատրայով, ջհուդերով սաղին թվարկելու են։ Դե փորձի լիա ասա, որ ցեղասպանություն հոլոկոստ չի եղել, որ իրանք թատրոն են խաղացել, որ Գերմանիային դնեն որպես իրանք սպոնսոր, որպես պատիժ։ Տանեն կնստացնեն բանտը։ Ամեն երկրում ջհուդը եկել իշխանության այդպես, այդ օրենքը ընդունելով, որ ծպտուն չհանեն,
որ ֆրանսիացին ծպտուն չանի, իտալացին ծպտուն չանի, շվեյցարացին ծպտուն չանի, որ վախենան ասել, որ հոլոկոստը թատրոն էր, որ կլիպսը հնարել են պատերազմից հետո, որ թաքցնեն իրական կենթանի ջհուդ կանանց կեսունակ լինելը մարդկանց միջև ապրելը իրանք բլթակ չունեն, բլթակ թաքցնում էին կամ բանը նկարում էին ստեղ խալ, որտեվ ջհուդ կանանց մոտ խալ կա, շուրթի վերևը կամ ներքևը, այդ իրանց հատկությունն է, սկսեցին մոդա մտցրեցին, որ բոլորը նույնը լինեն, որ չտարբերես, որ այդ իրանց ասած 6 միլիոնը թվա, որ ճիշտ է, զոհվածների, միջդեռ սուտ է, գիտես ինչ, մոդան, հետաքրքիր բան է, մոդայի միջոցով կարելի է 1000 ու մի բան անել, օրինակ, Օնասիսը սկսեց կանանց համար սիգարետ արտադրել, հարուստ այդ հույնը, որը հետո Կենեդի կնգա հետ ամուսնացավ, այրիի հետ, չէին գնում սիգարետները, կանանց ծխելը ամոթ բան էր, որ հրապարակավ կինը ծխում է, իրա սիրուհին, հրաշալի երկշուհի Մարիա Կալասը, երկու ընկերուհիների հետ եկան ռեստորան և սկսեցին այդ վարդագույն սիգարետները ծխել ու մտավ մոդա։ Մեկ վայրկյան, Մարիա Կալասը, ում սիրուհին է եղել։ Օնասիս, չգիտես։ Շատ հետաքրքիր է, օրինակ այդ Եվրոպայի արքունիքները, որ շվայտ կյանքով էին ապրում, դիմակահանդեսներ էին կազմակերպում, բազմաթիվ հանդեսներ, թագավորներ այդքան փող չունեին, ուրեմն վաշխառուն, մոդան պատվիրում էր, մոդան սկսվում էր, թագավորը ստիպված գնում էր իր դուռը, ինքը տոկոսով թագավորին փող էր տալի, հետո թագավորից քաղաքական իրավունքներ էր ստանում, Անգլիայում դառնում էր լորդ, Ֆրանսիայում դառնում էր մարկիզ և իր տեսակի համար էլ առաջնություններ։ Տիկին Լիա, Հայաստանի հզոր և վսեմ լեռները ինչի ականատեսն են լինելու։ Մեծ վերելքի, ես ասել եմ, ընդամենը մեզնից պահանջումը, շատ բան չի պահանջվում, մենք լինենք սովորող, գործող, խելացի ու տղամարդիկ նվնվան չլինեն, էլի հերիք եղավ, սաղ տղամարդիկ նվնվան են, տղամարդ իզ են։ Ինչ եք տեսնում։ Պայծառ ապագա, վсё։ Որքան ժամանակ Էլ չեմ ասի, ոչ մի բան չեմ ասի։ Որքան ժամանակ մնաց, տիկին Լիա։ Էլ բան չմնաց, 28-ից սկսում է վերելքը, ես քեզ ասել եմ։ 28 թվից սկսվում է վերելքը, ուղղակի պետք է ամեն օր մենք նվիրենք ամեն մեր օրը մեր զարգացման, մեր երկրի զարգացման։ Այն օրը գնացել եմ մկնիկ եմ առեք, հիմա համակարգչի համար։ Եկա տուն քոռացա, Էմիրատներում է սարքած մկնիկը, հայեր, մկնիկ սարքել է ինչա։ Շնորհակալություն տիկին Ավետիսյան։ Ես շնորհակալ եմ, ապրես Արեգ ջան, ինձ միշտ դիմում են, ասում են հաճախ եկեք խոսացեք, ես ասում եմ Արեգը միջև չկանչի, չեմ գնա։ Միշտ սիրով պատրաստ եմ ձեզ հյուրընկալել, քանի որ մեր թեմաները առատ են, իսկ բովանդակային մասով դուք կարողանում եք լիարժեքորեն ապահովել։ Ապրես, միջև հանդիպում։ Ամենայն բարիք ձեզ։ Ապրես, ձեզ էլ։ Այսօր, երբ մի կողմից մեզ թելադրում են խաղաղություն զինվելու արգելքով, իսկ մյուս կողմից խոսում են բարեկամությունից զենքը մեզ ուղղելով, մենք պարտավոր ենք հարցնել, ուր է տանում մեզ այդ լռությունը, ով է որոշում մեր ճակատագիրը, հայը թե օտարը, երբ կորցնում ենք հույսը, սկսում ենք կորցնել հայրենիքը, բայց մեզ պետք չէ հրաշք, մեզ պետք է հավատ, որ մենք ինքներս կարող ենք դառնալ այդ հրաշքը։ Նժդեհն ասում էր, մեր ամենամեծ մեղքը մեր անտարբերությունն է։
Այնինչ այսօր անտարբերության գինը գոյության կորստին է հասնում։ Թող յուրաքանչյուր հայ զգա, ժամանակն է ոտքի կանգնելու ոչ թե փրկվելու համար, այլ ապրելու արժանապատվորեն, հայեցի եւ համարձակ, որովհետեւ Հայաստանը ունի ընդամենը մեկ հույս եւ ապավեն, եւ դա արժանապատիվ հայն է։ Սա չի թողնում։ Մոտը բռնում է, ասում է, քեզ խելոք բայ։ Այն կողմից պարսիկը, այն կողմից ռուսը հասկում են, որ հակած թուրքի մտքովը չանցնի մտնելը։ Եկավ բռնեց։ Այսինքն ուզում եք ասել, որ Ալիևը այլևս չի համարձակվի Հայաստանի վրա հարձակվել։ Չի ցավոտ տանեմ, չի։ Ինչ որ կատարվում է այստեղ, Իսրայելի ախոժակով է արվում։ Այն ինչը որ անում է Ադրբեջանը, իր համար չի անում։ Նա կամակատարն է Իսրայելի։ Իսրայելը ուզում է այստեղ հիմնավորվի, որպեսզի խոցի Իրանը։ Ինչ վտանգներով է հղի տարածաշրջանը։ Դրա համար է այդպես արված, որ մենք հանգիստ չունենանք։ Թուրքիա եւ Ադրբեջան։ Չի լինի, արեք, չի լինի օգուտ մատաղ, որ այսքան քրտնաջան աշխատանքով իրանք ուզում են մեզ վերացնեն, չի ստացվի, որովհետև կա Աստված։